Բարևձեզ։ Մեզանում տարածված կարծիք կա, որ Հայաստանը կարող է հայտնվել աշխարհաքաղաքական մեծ բախումների կիզակետում կամ արդեն հայտնվել է և կարող է վերածվել մանրադրամի։ Որքանով է այս կարծիքը կամ ինքնագնահատականը օբյեկտիվ, և եթե այդպես է, ապա ինչպես անել, որ մանրադրամի չվերածվել։ Տաղավարում մեր հյուրը ազգային դիմակայունության հայկական ինստիտուտի տնօրեն, քաղաքական գիտությունների թեկնածու Գևորգ Մելիքյանն է։ Պարոն Մելիքյան, եկեք չմոռանանք, որ անկախ նրանից ինչ կարծիք կա և ինչ է կատարվում, մենք արդեն գրեթե 4 տարի է, 3 տարուց ավելի է, պայքարում ենք խաղաղության պայմանագրի համար, այսինքն Հայաստանի աշխարհաքաղաքական արտահայտությունը, ներկայացումը ինքն իրեն այդ նշանի տակ է։ Ձեր կարծիքով խաղաղության պայմանագիրը ում պատերազմն է առաջ տանում։ Նախ հիշեցնեմ, որ առաջին անգամ խաղաղության պայմանագրի մասին խոսել է Ալիևը։ Դրանպես 20 թվականի խայտարակ պարտությունից, այսինքն ոչ թե պարտությունը խայտարակ, այլ այն ամբողջ միջավայրը, որում տեղի ունեցավ այդ պատերազմը և որի արդյունքում մենք կորցրեցինք և այդ շրջանները, և հետագայում նաև այդ նույն տրամաբանության մեջ կորուսվեց նաև ամբողջովին Արցախը, ստեղության Արցախը հայաթափվեց, դրանից հետո Հայաստանը հիմնականում շարունակում է Ալիևի քաղաքական գիծը, այսինքն արտաքին քաղաքականության մասով այն բոլոր ազդակները կամ հիմնականում բոլոր ազդակները, որոնք գալիս են Ադրբեջանից, հայկական կողմը դա, այսպես ասած, հայկականացնում է, տեղայնացնում է, օրինակ Ալմաաթայի հրճակագրի վրա հղում անելը, խաղաղության, այսպես կոչված համաձայնագիրը և այլն։ Դրանք բոլորը Ալիևյան թեզեր են, որոնք բացարձակ գլոբալ առումով, եթե կոնցեպտուալ նայենք, այո, կարող է խաղաղություն բոլորին է պետք, դա չի քննարկվում, բայց երբ խոսքը վերաբերում է կոնկրետ խաղաղությանը, կոնկրետ որ ինչ պայմաններով, ապա այդտեղ մենք ունենք լի շատ ու շատ հարցեր։ Հետևաբար Ալիևյան խաղաղության պայմանագիրը չի կարող բխել հայկական կամ Հայաստանի շահերից։ Պարոն Մելիքյան, եթե այդպես է, այսինքն Հայաստանը կարծես տեղայնացնում է Ադրբեջանից եկած թեզերը, նարատիվները, այո, այդ դեպքում ինչն է խանգարում խաղաղության պայմանագիր հաստատել, այսինքն այդ դեպքում որ հակառակորդ, որովհետև ոչ ամբողջովին հայկական կողմը կատարում կամ ուզում անել այն, ինչ որ ադրբեջանական կողմը փորձում է մեզ պարտադրել։ Այսինքն, գիտեք, ավելի շատ այսպես հարցը ձևակերպենք կամ բացատրենք, Ալիևը տալիս է միտք, օրինակ, խաղաղության պայմանագիր, որից հետո դա սկսում է հայկական կողմը շրջանառել տարբեր ձևերով և գալիս այն կետում, ասում, այո, մենք համաձայնենք։ Դրանից հետո կամ նույն Ալմաաթայի հրճակագիրը, ասում է, եկեք Ալմաաթայի հրճակագրով առաջնորդվենք, հայկական կողմը մտածում, ասում է, եկեք առաջնորդվենք այդ Ալմաաթայի հրճակագրով, անում է որոշակի քայլեր, ընդհատենք ինչ-որ բաները փոխում, ինչ-որ բաները զիջում, այնուհետև ադրբեջանական կողմը ասում է, ոչ, մենք այլևս Ալմաաթայի հրճակագրով չենք ուզում առաջնորդվել։ Հիմա նույնը խաղաղության պայմանագիրն է, ինչպես և էլի շատ ուրիշ շատ բաներ, երբ Ադրբեջանը տալիս է նարատիվը, տալիս է այն գիծը, որով պիտի գնա Հայաստանը, այնուհետև ընթացքում փոխում է խաղի կանոնները, ասում է, որ ենթադրենք, ոչ, դուք պետք է հիմա էլ արդեն արևմտյան Ադրբեջանի հարցը բարձրացնենք, հիմա պետք է սահմանադրության հարցը փոխեք և այլ և այլ, անդադար Ադրբեջանը, երբ դու անում ես ինչ-որ զիջում, ինքը բերում է նոր տարբերակ, թե ինչպիսին պիտի լինի իր պատկերացած, այսպես ասած, խաղաղության պայմանագիրը կամ հետագա քայլերի պլանը, այսպես ասած, գործողությունը։ Այսինքն Հայաստանը ինքնուրույն հայեցակարգ չունի, խնդիրն այստեղ է։ Լավ հարց է, եթե դժվար է ասել, այո, կամ ոչ, միանգամից այդպես պատասխանել, բայց գլոբալ առումով ավելի շատ ոչ է։ Այսինքն Հայաստանը, ինչպես եւ 30 տարի, չունի իր պատկերացումները, իր ընկալումները, թե ինքը ինչ է ուզում այս կամ այն իրավիճակում։ Ենթադրենք Արցախյան հարցում, որն է Հայաստանի արտաքին քաղաքական հայեցակարգը, գոյություն չունեն նման բան, թող աշխարհը ճանաչի, հետո մենք կճանաչենք, մենք չենք ճանաչվում, որտեղ մենք չենք ուզում ճանաչել, որպեսզի մեզ չընկալեն որպես ագրեսոր, դա համար պետք է պահպանենք ստատուս քվոն, դա ձեր մեզ ձեռը տալի, մինչև և այլն և այլ։ Դրանք բոլորը ավելի շատ մեկնաբանություններ են, քան թե հայեցակարգ է, դրանք հայեցակարգ չեն, թե դու ի վերջո ինչ ես ուզում, և երբ որ դու ֆիքս ես ինչ ես ուզում, այն ժամանակ դու պետք է կարողանաս ապահովել, սպասարկել այդ շահը, բայց Հայաստանը միշտ խուսափել է կոնկրետացնելուց։ Իսկ Ադրբեջանը միշտ կոնկրետ է եղել, Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանից դուրս,
Եվ դրա համար պատրաստ է ամեն ինչ անել, ընդհուպ պատերազմական գործողություններ։ Համար եւ էլի մենք դեզ նույնը ցեղասպանության հարցում ենթադրենք։ Տարիներ, եթե ոչ արդեն մեկ դարշ տևող այս ոդիսականը, թե ի վերջո ցեղասպանության հարցը ինչ ճանապարհով է, դու ինչ ես ուզում ճանաչեն բարոյապես փոխհատուցման ձևով, վերականգնելու քո իրավունքները եւ այլն, որ Սփյուռքում մի պատկերացում եւ ընկալում կար ցեղասպանության ճանաչման մասին Հայաստանում մեկ պատկերացում կար, ոմանք այսպես են տեսնում, ոմ այնպես են տեսնում, բայց էլի հայեցակարգ չկար, էլի թող մենք չենք ճանաչում, մենք չենք պահանջում Թուրքիայից, բայց պետք է միջազգային հանրությունը ճնշում գործադրի Թուրքիայի վրա, որտեղ մենք արդեն ներսում են, ասում ենք այդքան զորեղ չենք, որպեսզի Թուրքիայի դեմ դուրս գանք, բայց այդ զորեղ չենք, ինչ ենք անում, եւ այդպես անընդհատ, ինչպես որ հիմա, երբ ասում են մասին, որ Հայաստանը պետք է նաև պահանջատեր դառնա, անմիջապես դնում են սեղանի վրա, բայց մենք ունենք արդյոք այդ կարողությունները, դե եթե չունես, ու պետությունը պետք չի ունենալ։ Եթե դու ի վիճակի չես, ամենակարևոր բանը պետությունը ստեղծվել է միջնադարում որպես ժամանակակից կոնստրուկտ, որտեղ ժամանակին պետությունները այլ նշանակություններ ունեն, հիմնականում հարկահավաքության համար էր, ու իհարկե տարբեր մոտեցումներ կան, բայց ես այդպես շատ պարզեցված եմ ասում։ Երբ արդեն սկսեցին լինել ազգ պետությունները, որտեղ հիմնական շեշտը դրում էր շահի վրա, այսինքն քո պետության շահերից մեկը այդ բնակչության, ներսում բնակվող մարդկանց անվտանգություն ապահովելն էր, ոչ միայն հարկահավաքությունը։ Հետևաբար պետության հիմնական գործառույթը հենց անվտանգություն ապահովելն է, ինչպես որ քաղաքական պայմանագիրը հենց դրան չէ միտված, եւ արդյոք հենց ընդհանրապես տեսականորեն, այո, բայց ոչ այս խաղաղության պայմանագիրը, ոչ այս պետության հետ, որը ավտորիտար ռեժիմ է, որի համար մեր եւ իրենց ընկալումները համենայն դեպս անգամ Հայաստանը, որը ես չէի կոչի շատ ֆունդամենտալ ժողովրդավարություն, որտեղ ի վերջո նաև երիտասարդ պետությունը եւ ժողովրդավարություն դառնալու համար երկար ժամանակ է պետք, բայց անգամ այս պարագայում համատած Ադրբեջանի ժողովրդավարությունը այստեղ ավելին է, քան Ադրբեջանում, եւ այդ պարագայում ոչ ժողովրդավարության հետ հասնել ժողովրդավարական խաղաղության շատ բարդ է, որտեղ նրանք չունեն նույն արժեհամակարգը, նրանց համար այս վերջը ես էլ լսում, ինչ-որ մեկը քննադատում էր հայերից մեկի ասածը, որ ասել էր մեր սահմանն այնտեղ, որտեղ մեր զինվորն է կանգնած, եւ դա շատ լրջորեն քննադատվում էր փոխանակնթակարակը, ողջում էին, որ նման մոտեցում վերջապես մեկնում է, ասաց իրականում դա վերջ շատ թուրքական ազգերի մոտեցումն է, որ մեր հայրենիքը այնտեղ, որտեղ մեր սահմանն է կանգնած, կարևոր չի ոչ անցյալը, ոչ պատմությունը, որևէ բանեական չի, որտեղ մեր զինվորը կանգնած է, դա մեր հայրենիքն է։ Եվ այս սկզբունքով էլ իրենք առաջնորդվել են, մերը այդպես չի եղել, եւ ցավոք այդպես չի եղել, որովհետեւ մեր հայրենիքը շատ ավելի մեծ է եղել, քան այդ պահին մեր զինվորը կարող էր կանգնասինել որևէ կետում դրա պատճառը։ Ինձ թվում է, խնդիրը այդպես չի, երբ որ այս դեպքում եթե նայենք Արցախը մեր հայրենիքը չէ, որտեղ այնտեղ այս զինվոր կանգնած չէ այս պահին, արդյոք ճիշտ է։ Բայց կանգնած էր, չէ՞, դու կորցրեցիր այդ հայրենիքը, խոսքը սրա մասն է, որ դու կորցրեցիր քո հայրենիքը, եթե այլևս կանգնած չի նշանակում, որ նա չի, բայց հարավել եւս որտեղ որ դու կանգնած ես, նա քո հայրենիքն է, իմաստը դա է, եւ սա շատ կարեւոր սկզբունք է միջազգային հարաբերությունները, պաշտպանելու քո նախ առաջ եղած սահմանները եւ անվտանգությունը այդ ներսում բնակվող մարդկանց։ Երկրորդը փորձել այնպես անել, որպեսզի չեզոքացնես քո թշնամիների հնարավոր ոտնձգությունները հետագայում, իսկ մեզ մոտ ընդհակառակը հակառակ տրամաբանությունը եւ հակատրամաբանությունը գնալ խաղաղության ճանապարհով այն հույսով, որ դիմացի պետությունը երևի թե տեսնելով քո զեճումների կամ զիջողական տրամաբանությունը ինքն է կդաթարի ունենալ պահանջներ քեզնից, այսինքն այնպիսի տպավորություն է, որ քո եւ իր գործողությունները ուղիղ փոխկապակցված են, եւ դու ինչ անում ես, ազդում է իր վրա եւ հակառակը, դա այդքան էլ այդպես չի, այնպես չի, որ մեր քայլերից է կախված, ինչպես եւ ընդհանրապես միջազգային հարաբերություններում ամեն ինչը չի, որ կախված է քո քայլերից, այսինքն պարտադիր չի, եթե դու ինչ-որ մի բան արեցիր, միայն դրա պատասխանը դու տեսնես, դա կարող է ունենալ գից հայեցակարգ, ինչպես որ մենք խոսեցինք, որը կապ չունի քո քայլերի հետ, անկախ նրանից, թե դու ինչ ես ասում, ինքը գնում է այդ ճանապարհը, ինչ ասենք Ռուսաստանը Ուկրաինայի պարագայում արեց, անկախ նրան, իհարկե ամեն ինչ ազդում է քայլերի եւ որոշումների կայացման վրա, բայց դա չի նշանակում, որ այս պետությունը միայն եւ միայն նայելու է, թե դու ինչ ես անում, եւ միայն դրանով է առաջնորդվելու, նա ունի գիծ, որը պետք է պահի, հա, որևէ պետություն այդպես չի անում, բնական է, յուրաքանչյուր իր
առաջնորդվում էի շահերով, բայց երբ ենթադրենք այս պահին Միացյալ Նահանգները պնդում է, որ անհրաժեշտ է Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագիրը և պարզ մեկնաբանությամբ ասած, ասում է արագացրեք, պայմանավորվեք, խաղաղության պայմանագիր ստորագրեք և այլն, Միացյալ Նահանգները այդ պաշտշմարտությունը չի հասկանում, որ բռնապետական երկիր Ադրբեջանի հետ ժողովրդավարական երկիր Հայաստանը չի կարող ունենալ խաղաղություն, որն ապահովում է անվտանգություն առաջին հերթին, ինչպես դուք նշեցիք։ Այդ հարցը շատ ծավալուն հարց է, քանի որ ինքը առաջաբերելու միշտ այն եհետո եկող հարցը, արդյոք դուք հասկանում եք, Միացյալ Նահանգներում դա չեն հասկանում, այդ պարզ, այդպես մի փոքր տրիվիալ նաև հարցադրումը, որ իհարկե հասկանում եմ, ուղղակի պատճառն այլ է, կարծեք չգիտեմ ինչի պետք է միշտ անվստահություն լինի մեր վերելուցությունների նկատմամբ եւ կատարյալ վստահություն ենթադրենք ամերիկյան վերելուցական ինստիտուտների նկատմամբ, ինչ տարօրինակ է դա, որտեղ ես հաճախ եմ դալասում, երբ որ ինչ-որ մի բան, որտեղ մարդկանց մոտ ստերեոտիպ կա, որ Միացյալ Նահանգներում ուրեմն ամեն ինչ ճիշտ են ընկալում եւ ես ուզում եմ մենք հենց հիմա այդ ստերեոտիպը կոտրենք, որտեղ դժվար է լինելու, որտեղ ես չեմ կարող ամբողջ մի ամերիկյան էստաբլիշմենտի դեմ խոսել եւ ի վերջո դուրս գալ հաղթած, այսպես ասած։ Բայց մենք կարող ենք վերլուծել, կներեք ճշգրտում ուղղակի հարցիս իմաստի վերաբերյալ ճշգրտում եմ ուզում անել, դրանի կարող ենք արդյոք ենթադրել, որ խաղաղության պայմանագիրը դա Հայաստանի Ադրբեջանի մասին չէ։ Էլի, եւ այո, եւ ոչ, որովհետեւ մենք փոքր պետություններ ենք ի վերջո, եւ Հայաստանը բնականաբար եւ այսօր Ռուսաստանը էլ դերակատարությունի, որքան էլ շատերը փորձում են անտեսել, եւ դա էլի սխալ է, որովհետեւ այստեղ ճաշակի կամ նախընտրությունների հարց չի, այլ ֆիզիկապես այս կամ այն երկրի ներկայության եւ ազդեցության մասին է խոսքը։ Իհարկե դու չես կարող լրի վակուումի մեջ լինել եւ ընդհանրապես քո եւ Ադրբեջանի խնդիրուց ես մանավանդ, որ հիմա այս տարածաշրջանը ուկրաինական պատերազմի ֆոնին կարեւորություն է ձեռք բերել ենթակառուցվածքների առումով, հատկապես տրանսպորտ եւ այլն։ Եվ նահանգների ուշադրությունը ավելի շատ է այս տարածաշրջանի վրա հիմա, քան երբևէ, բայց դա դեռ չի նշանակում, որ Միացյալ Նահանգները ունի հստակ ռազմավարություն Հայաստանի եւ տարածաշրջանի, մեր տարածաշրջանի նկատմամբ։ Նույնը կարելի ասել անգամ Ուկրաինայի բարագամ, այս հարցը շատ է քննարկում Միացյալ Նահանգներում, սա ոչ թե իմ անձնական կարծիքն է կամ տպավորություն, սա մի հարց է, որ անընդհատ է քննարկում, իսկ որն է Միացյալ Նահանգների ռազմավարությունը Ուկրաինայի նկատմամբ, որն է անգամ Ռուսաստանի նկատմամբ, բացի այն, որ կոչվում են թշնամի, որոնք են այդ գործողությունները, եւ առավել եւս Հարավային Կովկասի նկատմամբ, որը հիմնականում դիտվում է մեծ մերձավոր արևելքի համատեքստում, այսինքն Իրան, Իսրայել եւ այլն, եւ այդտեղ մի փոքրիկ այդպես մի տարածաշրջան, որը ավելի շատ դիտվել է կամ շարունակում է ստից դիտվել որպես ռուսական ազդեցության գոտի։ Հիմա այստեղ պայմանագրի կնքումը երկու տարբ, երկու կարծում եմ բաղադրիչ ունի Միացյալ Նահանգների տեսանկյունից։ Մեկը այն, որ իսկապես նրանք հակված են միշտ խաղաղություն տեսնելու տարբեր հատվածներում, որտեղ իրենք կարծում են, որ խաղաղությունը ավելի կարևոր է, քան ենթադրենք պատերազմական գործողությունները, ի տարբերությունը Ուկրաինայի, որտեղ ի վերջո հնարավոր էր թերևս կասեցնել կամ կանգնեցնել այդ պատերազմը մինչև սկսելը։ Եվ երկրորդը կա այդ կոմունիկացիաների բացման հարցը, որը էապես էլի կարևոր է, բայց երևի խաղաղություն է պետք։ Այո, բայց էլի չմոռանանք, որ այդ տարբերակը բացման ավելի շատ 20 թվականի նոյեմբերի 9-ի պայմանագրի մեջ է արձարծվել, այսինքն դա ռուսական ավելի շատ նախաձեռնություն է, որ պետք է բացվեն կոմունիկացիաները, եւ պիտի Ադրբեջան, Հայաստան, այսպես ասած, ապաշրջափակման տրամաբանության մեջ հարաբերվեն։ Արդյոք խնդիրը կամ հարցը, որ հավաքում է ուշադրությունը եւ Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի, այն չէ, թե այդ հաղորդուղիները, որին կոչում են Զանգեզուրյան միջանցք, որին կոչում են Միջին միջանցք, որին կոչում են հաղորդուղիներ, ում վերահսկողության տակ պիտի լինի։ Այսքը պայքարը դրա համար է։ Եվ խաղաղության պայմանագիրը արդեն ակնհայտ է, որ խաղաղության պայմանագիրը կարծես նախաբանը լինի վերջապես հաստատելու Զանգեզուրյան միջանցք կոչվածի գոյությունը եւ բացումը։ Հարցեր են դրանք բոլորը, որոնք պատասխաններ չունեն։ Խաղաղության պայմանագիրը նախ մենք տեքստը չգիտենք, սկսենք դրանից, ես չգիտեմ ինչն է
ինչ-մի որը մեկին նկատի չէ, որ որը մեկին ընդհանրապես հետաքրքիր չի, բայց այդ հարցը կարծեք չի բարձացվում, իսկ ինչ է քննարկում, ինչ կոնկրետ կետեր կան այդ խաղաղության պայմանագրում, թե միայն խաղաղության պայմանագիր նշանակում է մի պայմանավորվել խաղաղություն հաստատելու մասին, դա այդպես չի։ Եվ հենց այդ կետերն են հարցեր առաջացնում կողմերի մոտ, եթե այդպես հեշտ լիներ, այդ պայմանագիրը կլիներ, ի վերջո արդեն 3 տարի այդ պայմանագիրը ամեն օր ասում են, որ կլինի եւ չի լինում։ Եվ այստեղ շատ ու շատ հարցեր կան բնականաբար, եւ Ադրբեջանի պահանջները, ավելացող պահանջները, եւ հայկական կողմը, որը ըստիս նաեւ ինքը խնդիր ունի վերընտրվելու դրա համար մինչեւ 26 թվականը, դժվար է լինելու գնալ կտրուկ քայլերի, որոնք կարող են խաթարել, այսպես ասած, իրենց հանդեպ ունեցած վստահությունը, առանց այդ էլ իրենց վարկանի շբավականին անկում է ապրել, ճիշտ է, այնքան չի, որքան որ շատերը կարող են պատկերացնել, բայց այդ ֆոնին, որ նրանք նույնիսկ խուսափում են սահմանադրության փոփոխություններ անել մինչև ընտրությունները, խոսում են այն մասին, որ եւ հանրակրկն օրինակ այդ եվրոինտեգրման մասով, ելի հիմնական բացատրություններից նաեւ մեկը այն է, մի կողմ եթե թողնենք իրավական կողմը, որ այդ ամբողջ ռեսուրսը, որ իրենք պիտի դնեն հանրակրկվեի համար, այնա կդնեն ընտրությունների վրա, ինչը պետք է նախորոք այդ ամբողջ փոշի ասենյանց ունեցած քիչ թե շատ հեղինակությունը դնելու եւ ինչ որ 30 տարվա կտրվածքը ինչ որ հարց լուծելու համար հանրակրկ անցկացնելու այդ հարցը բարձրացնելու վրա ծախսեն։ Հիմա խաղաղության պայմանագիրը ինքը ընդհանրապես անուն է, որևէ ռեալ մենք փաստաթուղթ, որը համարենք, հիշում եք, անընդհատ ասում են 60%-ն է, 70%, հետո նորից չգիտեմ 80%, հետո նորից 60%, ինչ որ անհասկանալի թվեր, որոնք այդպես էլ չեն բարձրացնում, թեև դա բոլորի իրավունքն է իմանա, թե ինչ է քննարկում, թե բոլորին է վերաբերում։ Եվ կարծում եմ, որ Միացյալ Նահանգների համար կա կոնցեպտուալ կարևորություն, որ խաղաղությունը լավ բան է վերջ, այսինքն եթե ստորագրեցին, խաղաղությունը լավ է, այդ կոմունիկացիաները կբացվեն, Ռուսաստանը այլևս ազդեցություն չի ունենա, եւ դրա համար շտապողականություն կա մինչեւ թեւս Բայդենի դուրս գալը, այսինքն մինչեւ հունվարի 1-ը որևէ փաստաթուղթ ստանալ, բայց ադրբեջանցիներն էլ հիմար չեն եւ ի տարբերություն Հայաստանի շատ ավելի, ուզում ոչ թե ավելի շատ հայկական կողմին քննադատելու համար ասել, որ բայց շատ ավելի են հետևողական իրենց շահերի պաշտպանությանը եւ ձգձգում են տարբեր պատճառներով, որպեսզի կարողանան հասնել մաքսիմալ արդյունքի, քան թե միջին ինչ որ որոշակի ընդհանրը ծևական ինչ որ փաստաթուղթ ստորագրելու, որ իրենց առանձնապես պետք չի, որովհետև ըստ մեր վելույթությունների Ադրբեջանի խաղաղություն որպես այդպեսին պետք չի Հայաստանի հետ։ Եթե պետք լիներ, մենք լրիվ այլ տրամաբանություն կտեսնենք եւ այլ ռետորաբանություն կտեսնենք եւ մենք կտեսնենք, որ գործերը շատ ավելի արագ կզարգանային։ Իսկ չեք դիտարկում այն հանգամանքը, որ իրականում խաղաղության պայմանագրի կողմեր որպես թե Հայաստանը եւ թե անգամ Ադրբեջան այդքան մեծ խաղացողներ չեն, որքան թվում է։ Իրականում եւ խաղաղությունը այստեղ կամ խաղաղության մասին խոսակցությունը եւ հաղորդողները ավելի շատ կապված են աշխարհակաղակական ավելի մեծ բևեռների, մեծ նախագծերի, մեգա նախագծերի հետ, որոնց մի մաս է Հարավային Կովկասը, մասնավորապես այս միջանցքի կոչվածը, հետևաբար նաև Ադրբեջանն ու Հայաստանը։ Թե նրանք են, թե հյուսիս հարավը կգործարկվի, թե ոչ, այսինքն խաղացողները կլինեն Ռուսաստան, Իրան, տեսեք, լավ, ես հասկացա, թե արևմուտքը հարցը։ Մեծ խաղացողները իհարկե մեծ ազդեցություն ունեն բնականաբար, ինչպես եւ բիզնեսում օրինակ, մեծ կորպորացիաները մեծ ազդեցություն ունեն դաշտի վրա, բայց դա չի նշանակում, որ նրանք են ամեն ինչը որոշում կամ որ փոքր խաղացողները ընդհանրապես որևէ ինքնուրույնություն կամ որևէ ծրագիր իրականացնելու հնարավորություն չունեն։ Դա այդպես չի, աշխարհը այդպեսի, դա մի քիչ դավադրապաշտական մոտեցում է, որ ամբողջ Միացյալ Նահանգներն են կարգավորում կամ Ռուսաստանն է կարգավորում, մնացած ընդհանուր գործիքները։ Դա եթե այդպես հեշտ լիներ, մենք չենք տեսնի տարբեր ձախողումներ այդ պետությունների կողմից, ընդ որում ահռելի ֆինանսական կորուստներ, նույն վերցնենք նույն Աֆղանստանը, որտեղ Միացյալ Նահանգները պարզապես շատ իրենց համար բավականին ցավոտ ձևով դուրս եկավ, եւ դա այն չէ, ինչ իրենք նպատակը դրվել են։
կամ Ռուսաստանը նույն Ուկրաինայի մասով կամ այլ հարցերում, այդպես չի, որ մեծ խաղացողը իհարկե ազում են, դա նորմալ է, համակարգն է այդպեսին, ցանկացած մեր կյանքում էլ որևէ մի բան, եթե առնչվում է մնացած բոլորին, բոլոր հարևանը, չգիտեմ, ծանոթը, բարեկամը, որ ինչ-որ մի բան կարող է ունենալ, ինքը ինչ-որ մի ձևով փորձելու է ազդել, բայց դա չի նշանակում, որ կամ նրանք են ամբողջովին ազում, կամ ամբողջովին դու ես միայն որոշողը, դա այդպեսի համադրություն է ավելի շատ նրանց, քո եւ այլն, թե դու Ադրբեջանը փաստացի կարողանում է օրինակ Միացյալ Նահանգներին պարտադրել, ստիպել, որ մանկ իհարկե ձեր հերոսադիտողները վստահ են, որ քմծի ծախ կտան, բայց իրականությունը այդպիսին է, որ այսօր այլ հարցով Միացյալ Նահանգները, եթե ցանկանային միգուցե եւ թույլ չտան, եթե իրենց շահերը շատ կարևոր լինի, իրենք ունենան շահեր, որոնց Ադրբեջան դեմ կգնար, բայց տվյալ պարագայում նույն Միացյալ Նահանգները ամիսներ առաջ հայտարարում էր, որ Ադրբեջանը այլևս չի լինելու այնպես, ինչպեսին եղել էր միշտ, որ նույնիսկ խոսում են պատժամիջոցների մասին, այստեղ նույնիսկ քննարկում են այն, որ պատժամիջոցները արդեն վաղը կլինեն, ինչդես ասում է, չի լինելու որևէ պատժամիջոց, որովհետև տրամաբանություն չկա պատժամիջոցներ մտցնելու մի երկրի հանդեպ, որը Հայաստանի կողմից չի դիտվում որպես տերորիստ, որպես ահաբեկիչ, որպես հարձակվող, որպես ագրեսոր, որպես օկուպանտ եւ այլ ընդհակառակը, մենք գնում ենք խաղաղության կնքելու, թե դու գնում ես խաղաղության կնքելու, որը մեկը չի խանգարել այդ պրոցեսին, ընդհակառակը օգնելու է, հետեւաբար տրամաբանություն չկա դրա մեջ պահանջել կամ սպասել, որ Միացյալ Նահանգները ստի պատժամիջոցներ մասին, եւ անգամ այդ խոստումները կամ խոսքերը, որոնք են հնչեցնում են սենատի լսումների ժամանակ տարբեր բարձրաստիճան պաշտոնյաների կողմից, որ այլևս Ադրբեջանի հետ այդպես չեն հանդիպելու ինչպես նախկինում, բայց որևէ բան իրենք չպահպանեցին եւ շատ հանգիստ հանդիպում են, շատ հանգիստ նույնիսկ համարում են, որ Ադրբեջանը դերակատարություն ունի այս տարածաշրջանում, հետեւաբար Ադրբեջանը ունենալով նավթ, գազ եւ այլն կարողանում է իրեն դիրքավորել որպես գործոն, որպես խաղացող, որի հետ պետք է հաշվի նստեն, եւ իսկ Հայաստանը, այսպես ասած, բոլորը ասում են, դե դու գիտես, դու քո որոշելիքն է, ուզում ես միացի ավելի լավ, եթե չէ, ուրեմն արդեն դու գիտես, ամր Հայաստանը։ Իսկ ինչ ունի Հայաստանը, որպեսզի կարողանա դառնալ խաղացող։ Հայաստանը ինչ ունի, ոչինչ։ Հայաստանը ոչինչ չի ստացել։ Դա ո՞նց եք պահանջում։ Ո՞մից։ Կառավարությունից ենք ասել։ Ստեղծել։ Գույցուն չունեցողը ստեղծել։ Գույց պապտի ստեղծես։ Իսրայելը ինչ ուներ։ Իսրայելը ինչ ուներ։ Մինչև 65-66 թվականներ նույնիսկ Միացյալ Նահանգների հետ որևէ առնչություն չունի, չնայած հերոսատիտողները երևի այդ մանրամասները չգիտեն, իրենց բոլորին թվում է, որ Միացյալ Նահանգներն է ստեղծել Իսրայելը եւ միշտ աջակցել, բայց այդպես չի։ Իսրայելը մենակ է պատերազմել եւ դրել է իր արչեւ խնդիր լինելու ինքնուրույն կայացած պետություն, ստեղծելով լուրջ ռազմաարդյունաբերություն, լուրջ տնտեսություն, ինովատիվ նորագույն տեխնոլոգիաների վրա հիմնված բարձագույն կրթության որակական փոփոխություններ, մասնագետների հրա հատկապես մասնագետներին վերադարձնելը Իսրայել եւ այլն, այսինքն այդպես է կարծում, ես չեմ կարծում, որ դա այդքան բարդ process է, որը միայն Հայաստանում չեն հասկանում, այսինքն Հայաստանը չգիտեն ինչ են շնորհակալ, օրինակ լավ ընկերություն ստեղծելա, հա, լավ կազմակերպություն ստեղծել, չգիտեմ, որ լավ հաշվապահներ են պետք, թե օթից ինչ-որ մեկը նվիրում է ձեզ այդ ամեն ինչը եւ դու ասում ես, դու ես գործոն եմ, գործոն դառնում են, չէ՞, որտեղից կարող ես դու գործոն լինել, եթե դու ոչինչ չես անում, որևէ քայլ չես անում այդ ուղությամբ, նստած միայն ընդամենը երևակայում ես, թե աշխարհում ով ինչպիսի, ով որտեղ հայեր կան կամ ով է ցակումով հայ, դրա բանը ո՞րն է։ Միգուցե Հայաստան փորձում է այս լարված իրավիճակում, որը ընդթուփասել է մեզ շատ մոտիկ արդեն, չեզոքություն պահպանել, որտեղ գործոնի հայտը արդեն նշանակում է չեզոքության խախտում։ Միգուցե, ես չգիտեմ, այսինքն որպես քաղաքականություն դա նկատելի է ձեզ համար, չեզոքության խախտում, ի՞նչ չեզոքություն ինքը պահում այդ մեծ խաղացողների միջև, Ադրբեջանի նարատիվները առաջնան սահմանադրության, սահմանադրության փոփոխության հարցով է դրել Ալիևը։ Բայց ինչի մասն է խոսքը, Ալմաթայի թեման Ալիևն է մեջտեղ բերել, խաղացողության համաձայնագիրը Ալիևն է մեջտեղ բերել, բոլոր թեմաները Սփյուռքի հետ հարաբերությունների վատացումը Ալիևի թեզերից ու նարատիվներից է, որպես խանգարող հանգամանք հաստատելու վերջապես ցանկալի բաղձալի խաղացողությունը Ադրբեջանի, խաղացողություն հաստատելու համար չեն, գիտեք, Ռուսաստանն էլ այդ նույն տրամաբանությամբ կանես
առանց զենքի առանց ստիպելու կանես, չես անի, կստիպենք կանես, դա չեղավ խաղաղություն, դա չեղավ, որ հավասար հարաբերություններ են հորիզոնական, դա նշանակում է, որ դու միևնույնը ուղղահայաց վերտիկալ հարաբերություններ ունես այս կամ այն պետության հետ, դա չեղավ, որ դու խաղաղություն, խաղաղություն նշանակում է win-win, երբ որ երկու կողմերն էլ շահած են, մի փոքր այս կողմ, մի փոքր այն կողմ, բայց չի կարող Ադրբեջանի առաջարկած այսօրվա խաղաղությունը, որը ենթադրում է նաև արևմտյան Ադրբեջանի, այսպես ասած, այդ կոնցեպտի իրականացումը, ենթադրում է շատ ու շատ էլի զիջումներ Հայաստանի կողմից, դա չեղավ խաղաղություն, դա եղավ ուղղակի դարձնել Հայաստանը ձախողած և կախյալ պետություն Ադրբեջանից։ Եվ սա հենց այդ նպատակն է, որ Հայաստանը դառնա կախյալ պետություն։ Միգուցե չեն ցանկանում վերացնել, ես չեմ կարող ասել, դա չափից դուրս բարդ բան կլինի հասկանալ, բայց խնդիրն է Հայաստանը failed state, անգլերեն ասում են, ձախողած պետություն, որ ինքը ֆունկցիոնալ առումով չկարողանա ապահովել իր կենսունակություն, չկարողանա պահպանել, չունենա բանակի կարիք, որտեղ ով է, ով պիտի լինի, ում դեմ ինքը պիտի կռվի, Ադրբեջանի, դրա համար, և Ադրբեջանը այդպես էլ ասում է, ու ինչի եք զինվում, ինչու համար եք զինվում, իմաստը, դրա համար Հայաստանը ինքը պիտի որոշի, թե ինքը ինչպիսի պետություն է ուզում դառնալ։ Պարոն Մելիքյան, մի տարածված և առաջին հայացքից պարզ ճշմարտություն կա, որ խաղաղությունը դա անվտանգության համար է, եթե նույնիսկ մենք այսօր համաձայն ենք ոչ այնքան շահեկան պայմաններով խաղաղության, մենք որպես ժողովուրդ, կոնե այն ժողովուրդը, որն ապրում է Հայաստանի Հանրապետության տարածքում, համաձայն ենք որևէ զիջումների գնով խաղաղության, ապա նրա համար հիմնականում հաստատ, որ շարունակենք մնացյալ օրերը ապրել անվտանգ։ Խաղաղությունը անվտանգություն տարբեր բաներ են։ Խաղաղություն չի ենթադրում ավտոմատ ձևով անվտանգություն։ Անվտանգության համար երաշխիքներ են պետք, դա երկու դեպքում լինում, կամ դու ունենում ես հզոր բանակ, որը էլ իհարկե 100%-ով որևէ երկրի պարագայում բանակը 100%-անոց անվտանգություն չի երաշխավորում, առավել ևս, եթե դու չունես մրցունակ, ուժեղ բանակ, հետևաբար անվտանգության երաշխիքների մասն է խոսքը։ Այստեղ կարող են լինել տարբեր պետություններ, որոնք ենթադրենք հանդես գնալ որպես երաշխավորողներ, նման բան մենք չունենք, և Միացյալ Նահանգները, և Ֆրանսիան, ընդ որում շատ հասկանալի ձևով իրենք հրաժարվում են լինել երաշխավորը, ինչ կապ ունի իրենք դեստեղ լինել երաշխավորը Հայաստանի այն էլ, ենթադրենք այլ բանկներ, որ չգիտեմ տարածաշրջանում ինչ-որ զարգացումներ լինեն և իրենք փորձեն այդ երեք պետությունների հետ կապված այլ ինչ-որ ֆանտաստիկ բաներ եմ ասում, բայց որևէ մեկը չի պատրաստվում Հայաստանի համար պատերազմել Ադրբեջանի դեմ, ով է Հայաստանը, ենթադրենք Միացյալ Նահանգների համար, մի պետություն, որը 30 քանի տարի շարունակել և մնում է ռուսական ազդեցության գոտում, եթե նա ուզում է դուրս գալ, ենթադրենք, ինչը մեծ հարցական է, բայց ենթադրենք նույնիսկ, եթե Հայաստանը ուզում է դուրս գալ, դա համար միայն դուրս գալը բավարար չի, պետք է ունենաս կարող ունակություններ, այսինքն տնտեսական և այլ, դա զարգացնելու համար դու պետք է ներսում լուրջ բարեփոխումներ անես, որոնք այդքան էլ կապված չեն, թե Ալիևը ենթադրենք այսպես է ցանկանում, թե այնպես, միշտ էլ որևէ պետություն, նույնիսկ Իսրայել օրինակը վերցնենք, կամ Սինգապուրը, միշտ էլ թշնամիների կողմից շրջապատվածության հարցը եղել է, այսինքն որևէ մեկը տենց հանգիստ, իդեալական պայմաններում, առանց որևէ վտանգ զգալու, տենց չի ունեցել հնարավորություն երկար մտածելու, խորելու, տարիներ այդպես մտածելու, մարդկանցից խորհուրդներ հարցնելու և նոր ինչ-որ քայլեր անելու, դրանք բոլորը կատարում են տարածքային վարքյանների ընթացքում քո որոշումները, որ ուղղությամբ ես գնում, ինչ ես ասում, ինչպիսի պետություն ես կառուցում, եթե ոչ դու երբեք էլ չես կարողանալու որևէ մեկի համար կարևորություն ունենալ, ի վերջո կարևորություն դու ես ինքդ ստեղծում քեզ համար, օրինակ վերցնենք Դանիան, Դանիան այսօր համաշխարհային բոլոր գործարքներում որոշակի տոկոսներ, այսինքն մասնակցություն ունի այն կարգի, որ ունի շվեդներն են զարմանում, թե ինչպես են դանիացները կարողանում այդքան բոլոր հարցերում իրանք քիթը մտցնել կոպիտ, ասած ինչու, որտեղ իրանց պետական շահ են գիտակցում, այսինքն քո դիրքավորման մասին է խոսքը, ոչ թե քեզ ոնց են տեսնում, այլ դու քեզ ոնց ես տեսնում, դրանք ֆունդամենտալ տարբեր բաներ են, դու ես քո անվտանգության երաշխավորը, վերջ, այդտեղ որևէ բան գոյություն չունի, էգոիստական միջազգային հարաբերություններ են սրանք, որևէ մեկը քո փոխան, նույնիսկ այն չի, որ ենթադրենք Ռուսաստանի նման, ինչպես որ Ռուսաստանի վրա են հույսը դրել տարիներ շարունակ, որ Ռուսաստանը կարող ուղղակի այդպես ստորաբար քեզ զոհաբերել,
բայց նաև կարող է հնարավորությունների ժամանակ իրադարձություն ինչ-որ հարցը լինել, որտեղ նույն էլի Իսրայելի օրինակով, եթե վերցնենք, իրենց անվտանգության դոկտրինում հստակ գրված է, որ մենք պետք է կարողանանք ինքներս մեր թշնամուն, մեր հակառակորդին հետ շփորտել, որովհետև մեր բարեկամ երկրները, դաշնակիցները տարբեր պատճառներով կարող են ուշանալ եւ չհասցնել մեր ժամանակին օգնել։ Իսկ խնդիրը դուք հասկանում եք, որ ամեն մեկի կորուստը կարևոր է, ֆրանսիացու կամ գերմանացու դարդը չի, որ Հայաստանում այստեղ կամ սահմանին մարդ մահանա, դա մեր խնդիրն է, մեր ժողովուրդն է։ Հետևաբար, եթե քոնն ինչպես եւ քո երեխան, դու ես պաշտպանում, ոչ թե հույսը դրմես նա վրա, որ եթե ինչ-որ բան լինի, քո հարևանը կգա քեզ կօգնի։ Հարևանը ընդհանրենք չի հասցնում կամ չի կարողանում կամ մինչև գալիս է արդեն ուշ է լինում, դու պետք է ասես դե ինչ անեմ ես, հա դե չեկան չօգնեցին։ Այսինքն այս տրամաբանության փոփոխության, փիլիսոփայական մոտեցումների փոփոխության խնդիր կա։ Մի բան, որ չտեսանք մենք 91 թվականից սկսած նույն խորհրդային մտածողությունն է եւ շարունակում մինչև օրս։ Եվ այս նեոբոլշևիկյան կառավարությունը շարունակում է այդպես մտածել միջազգային հարաբերությունների մասին։ Իսկ Ադրբեջանը վաղուց ցավոք եւ շատ զարմանալիորեն փոխել է իր մոտեցումները։ Մենք գործունենք դեռ ուրիշ Ադրբեջանի հետ այսօր։ Ձեր կարծիքով մուն խնդիրը ավելի շատ գոնե մեր ներսում եղած խնդիրը քաղաքական մտքի։ Այո, մշակույթի խնդիր, ընդհանուր այդ մատրիցան պիտի փոխվի, որը գրեթե անհնար է, դա դժվար է, նույնը ոնց որ մեքենան ընթացքի մեջ փորձես մեքենայի շարժիչը փոխել կամ նորոգել, բայց չանջատելով շարժիչը, դա գրեթե անհնար աշխատանք է։ Բայց ինչ որ քայլեր պիտի արվեն, համենայն դեպս այն ինչ որ կարելի է փոխել ընթացքում, պիտի փոխվեն։ Եվ դա էլի կա մի բառ, որը կոչվում է բառ է փոխում։ Շատ բառ սիրուն գեղեցիկ կարճ բառ է, օրինակ ենթադրենք պայքար կոռուպցիա դեմ եկա Հայաստան պայքարի, իհարկե ոչ։ Մենք հասկանում որ դա իմիտացիա է, չէ՞։ Կա ենթադրենք բառ փոխումներ կրթական ոլորտում, չկա տնտեսության մեջ, բացի ծառայություններ մատուցելուց կամ հանք արդյունաբերություն, այլ արդյունաբերություն Հայաստանում զարգացած է, ցավոք ոչ։ Մենք կրճատել ենք օրինակ աղքատության ծավալները, ոչ։ Գործազրկություն ունենք շատ բարձր։ Այնպես որ նորից էլի ոչ համապրոպորցիոնալ բնակչություն ունենք Երևանում եւ Երևանից դուրս։ Բոլորը խնդիր են այս սրանք։ Պետական կառավարում չի ենթադրում միայն եւ միայն խոսել Միացյալ Նահանգների դերակատարության կամ ենթադրենք Ադրբեջանի նկարտումների մասին։ Դա հարցի մի կողմն է, ներսում պետությունը, ինչպես եւ անձը, ինքը ամրանում է ներսում գիտելիքներով, հմտություններով, փորձառությամբ եւ այլն եւ այլն։ Դրանք բոլորը պետք է անել, առանց դրա միջազգային հարթակներում շատ դժվար է։ Ինչպես ասում են, եթե դու ուզում ես միջազգային սպորտում դուրս գալ, միջազգային ասպայս, պետք է նախ ներսում չհաղթես։ Հիմա դու գոնե ներսում չեմպիոն եղի, որ կարողանաս տեսնել, թե դրսում ինչպիսի չափորոշիչներ կան, ինչ ցուցանիշներ պիտի ունենաս, որպեսզի դրսում էլ կարողանաս արդյունք գրանցել, բայց միայն դրսի մասին մտածել կամ ընդհանրապես մտածել, որ բոլորը համատեղ պետք է լուծել, ես եթե չընդհանրապես ոչինչ պետք չի անել, դա կարծում եմ սխալ մոտեցում է։ Շնորհակալ եմ հյուրում կալվելու եւ սրույցի համար։ Հիշեցնեմ, որ մեր տաղավարում ազգային դիմակայունության հայկական ինստիտուտի տնօրեն, քաղաքական գիտությունների թեկնածու Գևորգ Մելիքյանն էր։ Սրույցները կշարունակվեն, ամենայն բարիք։